Այսօր բանակցություններին լուրջ վնաս է հասցվել ռազմական լայնածավալ գործողություններով ագրեսիվ ադրբեջանի կողմից եւ պետք է համատեղ երանախագահների հետ, միջազգային հանրության հետ ջանքեր գործադրենք, որ այդ հարվածը, որը հասցրել էր խաղաղ կարգավորմանը բանակցություններին, հնարավոր լինի հաղթահարել, չնայած շատ դժվար է հաղթահարել, որովհետեւ կան զոհեր, իսկ դա անվերականգնելի է։ Եվ միջազգային հանրությունը այսօր դրանով է զբաղված, որպեսզի հնարավոր լինի Ադրբեջանի կարգի հրավիրել եւ վերել կառուցողական դաշտ, որպեսզի հնարավոր լինի բանակցությունները շարունակել, որովհետեւ բանակցություններին որևէ այլ ընտրանք չկա։ Փաթեթ գոյություն չունի եւ Լավրովը դրա մասին նաեւ հայտարարեց։ Եվ շինցու ինչ որ հարցեր եւ շինցու ինչ որ բաներ պետք չտա։ Իսկ ինչ առաջարկում է ասեկոսների վրա հիմնված ինչ որ այսպիսի եզրակացություններ անել իմաց չունի։ Լավրովը ինքը հայտարարեց, որ այսօր պետք է ջանքերը ուղված լինեն հետաքնության մեխանիզմի ստեղծմանը, այլ միջոցների հայտարարմանը, որպեսի կայունություն ստեղծվի, որպեսի ապահովվի անվտանգությունը տարածաշրջանում եւ հնարավոր լինի ավելի հարմար եւ ավելի նպաստավոր պայմաններում բանակցությունները շարունակեն։ Իսկ փոխզիջումների մասին խոս գնացել է։ Ինչ փոխզիջումների մասին, եւ որ քննարկների հետ կապված։ Այդպիսի բան չի քննարկվել Լավրովի այցելության ժամանակ։ Իսկ ընդհանրապես կան առաջարկներ երանախագահների կողմից, որոնք արվել էին 5 հայտարարության մեջ, 5 հայտարարությունների մեջ, նախագաների մակարդակով, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի հայտնի հայտարարությունները, որոնց հիման վրա Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ կարող է գնալ շարունակել բանակցությունները, գնալ կարգավորմանը, իսկ Ադրբեջանը անտեսում է։ Սա է իրականությունը, եւ սա է պատճառը, որ պետք է միջազգային հանրությունը փորձի հնարավորին սանել, որպեսզի Ադրբեջանին բերի կառուցողական դաշտ։ Բայց կարգավորումը տարածքների հաշվին, պարոն Ալբանդյան, կարգավորումը այն է, ինչ որ հայտարարվել էր բազմիցս Հանրապետության նախագահի կողմից եւ նաեւ արտգործնախարարի կողմից, ինչ որ նոր բաներ պետք չի հնարել, այն առաջարկները, որոնք արվել էին, եթե դրանք ձեռնտու լինեին Ադրբեջանին, ապա չէր մտնի այս փակուղի եւ չէր գնալ այս գործողությունների։ Ծախողվեց բանակցություններում, դրա համար փորձեց ռազմական ճանապարհով ինչ որ լուծումներ գտնել, ռազմական ճանապարհով էլ ծախողվեց։ Ստիպված է լինելու վերադառնալ բանակցությունների սեղան, որովհետեւ այլ ընտրանք չկա, այլ ճանապարհ չկա, բանակցությունները պետք է շարունակեն։ Նոր